Արբուզ, Բ. Բյելկա, В. Վիշնյա, Գ. Կուս, Դ. Դոմ։ Վայ, դուք ինձ եք միացել, բարև ձեզ։ Այսօր ես ձեզ պատմելու եմ Կնտլիկ Բոքոնի հեքիաթը։ Սկսենք։ Լինում են, չեն լինում, մի պառավ և ծերուկ են լինում։ Ծերուկը ասում է. «Գնա, մի կնտլիկ բոքոնիկ թխիր»։ Պառավը ասում է. «Ալյուր չունենք»։ «Գնա, տաշտակից քերիր, ավլիր, գուցե մի բան ստանանք»։ Հետո պառավը այդպես անում է և դնում է վառարանի մեջ, որ եփվի։ Եփվում է, դնում է լուսամուտի գոգին։ Հենց կնտլիկ բոքոնիկը արդեն սառչում էր, և նա ձանձրանում էր, գլորվելով ընկավ բակ, ցանկապատներից հետո ընկավ անտառ, անտառին գնալով, գնալով հասավ նապաստակին։ «Կնտլիկ բոքոնիկ, ես քեզ կուտեմ»։ «Չէ, չէ, ինձ մի կեր, նապաստակ, ես քեզ համար երգ կերգեմ, հետո նոր կուտես»։ Տաշտակից են ինձ քերել, վառարանում են թխել, պապիկից եմ ես փախել, տատիկից եմ ես փախել, քեզանից էլ հո կփախչեմ ու կփախչեմ։ Գլորվելով հասնում է կնտլիկ բոքոնիկը գայլին։ «Կնտլիկ բոքոնիկ, ես քեզ կուտեմ»։ «Չէ, չէ, ինձ մի կեր, գայլուկ, ես քեզ համար երգ կերգեմ, հետո նոր կուտես»։ Տաշտակից են ինձ քերել, վառարանում են թխել, տատիկից եմ ես փախել, պապիկից եմ ես փախել, նապաստակից եմ փախել, քեզանից էլ հո կփախչեմ ու կփախչեմ։ Գլորվելով կնտլիկ բոքոնիկը հասնում է արջին։ «Կնտլիկ բոքոնիկ, ես քեզ կուտեմ»։ «Չէ, չէ, ինձ մի կեր, արջուկ, ես քեզ համար երգ կերգեմ, հետո կուտես»։ Տաշտակից են ինձ քերել, վառարանում են թխել, տատիկից եմ ես փախել, պապիկից եմ ես փախել, նապաստակից եմ փախել, գայլուկից եմ ես փախել, քեզանից էլ հո կփախչեմ ու կփախչեմ։ Գլորվելով կնտլիկ բոքոնիկը հասնում է ում, խորամանկ աղվեսին։ Հետո աղվեսը ասում է. «Կնտլիկ բոքոնիկ, քո ամբողջ գեղեցիկ հոտը տարածվել է անտառով մեկ։ Ինչ անուշ բույր ունես, ես քեզ կուտեմ»։ Հետո ասում է կնտլիկ բոքոնիկը, որ ինձ մի կեր, ես քեզ համար կերգեմ։ Հետո նորից երգում է իր երգը։ Հետո խորամանկ աղվեսը մտածում է, որ կարողանա իրեն ուտել, պետք է ձևացնել, իբր թե ծերացել է և լավ չի լսում, և կնտլիկ բոքոնիկին ասել, որ գնա նստի իր քթին։ Այդպես անում է, և կնտլիկ բոքոնիկը նորից երգում է ավելի բարձր ձայնով, և վերջում աղվեսը համբ կուլ է տալիս կնտլիկ բոքոնիկին, և երկնքից ինչ է թափվում, երեք խնձոր, մեկը պատմողին, մեկը լսողին, մեկն էլ գրողին։ Պակա։